Փաշինյանը գրել էր պետությունն է հիմնադրել եւ այլն, ես երկար մտածեցի, սկզբից թվում էր թե անգրագիտություն, անգրագիտություն չի, դա հատուկ բան է, մարդկանց գիտակցության վրա ազդելու բան է, դա իրան անգրագետի տեղ դնել է, ոչ թե անգրագիտություն։ Այո, որպեսզի նորից դառնա օրակարգի թիվ 1 քննարկվող մարդը։ Որպեսզի մարդկանց գիտակցության մեջ մտնի, որ արա դե հա մեր եկեղեցին 301 թիվն է, չէ։ Մեր եկեղեցին առաջի դար, Թադեոս, Բարդուղիմեոս, Առաքյալներ եւ այլն։ Եվ 301-րդ դարից առաջ, 250 տարի առաջ դրանից շուտ հիմնադրվել է, եկել է եւ պետությունը ճանաչել է, ընդունել է 250 տարի նահատակությունների, բժշկությունների, հրաշքների շնորհիվ։ Հիմա այդ աթոռները Անտիլիաս, երկրորդ աթոռը հաջորդաբար, Երուսաղեմի պատրիարքություն, լրջագույն կառույց։ Ախր մենք Երուսաղեմի մեր պատրիարքության դերը լավ չենք պատկերացնում։ Այսինքն այդ կարևորագույն կենտրոնում ընդամենը մի քանի եկեղեցիներ կան, որ այդքան մեծ դեր ունեն, որոնցից մեկը մեր եկեղեցին է, որ նաև սեփականություն ունի եւ լրջագույն մասնակցություն ունի սրբություն սրբոցում։